խորը շունչ, հանգստություն, կարգապահություն, վստահություն, դու և քո մարմինը, ուրիշ ոչինչ, դադար ու թռիչք։ Վարկյաններ, որը քեզ պարգևում է անկրկների պահեր, ջրացատկը հիմ մարզաձև է, իսկ 1904 թվականից ընդգրկված է նաև օլիմպիական խաղերի ծրագրում։ Սկզբում միայն տղամարդկանց մեդալներ էր խաղարկվում, իսկ Ստոկհոլմի 1912 թվականի խաղերից նաև կանանց։ Ինչպես բոլոր մարզաձևերը, ջրացատկը նույնպես տարիների ընթացքում մեծ զարգացում է ապրել։ Ջրացատկ մարզաձևը կարելի է անվանել հայկական մարզաձև նաև, որտեղ մենք ունեցել ենք խորքային միության շրջանում բազմիցս հայ մարզիկներ, ջրացատկորդներ, ովքեր սովետական միության համալրել են սովետական միության հավաքականի կազմը։ Այսօր դրությունը մի քիչ այլ է, մենք չունենք մարզաբազա, ամենակարևորը խնդիրը մեր մոտ մարզաբազան է, միայն Դավիթ Համբարձումյանի անվան լողավազանի բազան է։ Այսօրվա ջրացատկը շատ բարդացել է, շատ, հիմա այսպես ասեմ, մեր լեգենդար Դավիթ Համբարձումյանը ցատկում էր 2.5 պտույտներ, ետ կան դիրքից 2.5 պտույտ։ Այսօր Լև Սարգսյանը Եվրոպայում երկրորդ մարդն է, որ կարողանում է փորձել կատարել 4.5 պտույտ, այսինքն 2 պտույտ ավել։ 20 տարվա մեջ ավելացել են բարդությունները համարյա կրկնակի, բայց մարզաբազայի տեսանկյունով մենք ընդհակառակը ավելի վատ վիճակում ենք։ 2000 թվականից օլիմպիական խաղերում ընդգրկվել են նաև սինխրոն թռիչքները, ընդհանուր խաղարկվում է մեդալների 8 հավաքածու։ Հայաստանում ոչ միայն լուրջ մարզաբազա չունենք, այլև սինխրոն թռիչքների համար մարզվելու հնարավորություն։ Մենք չունենք այնպիսի գործիքներ, որ երկու հատ լինի, թե ոսնակներից և աշտարակը շատ նեղ է մեր մոտ, ոսնակ 1.1 մետրա, 1.3 մետրա։ Որպեսզի սինխրոն ցատկեր կատարեն, պետք է լինի 2.3 մետր։ Դա բացակայությունը չի թույլ տալիս, որպեսզի մենք կարողանանք սինխրոն զույգ ունենալ։ Ինչպես նաև աշտարակացատկերում, մեր աշտարակները դուք ասեցիք 2000 թվականից, դրանից հետո կառուցում են լայն աշտարակներ, որտեղ երկու մարզիկ միաժամանակ կարող է կանգնել և ցատկել։ Մեզ մոտ անհնարին է, բայց մենք ամեն դեպքում փորձում ենք։ Ջրացատկի վերելքը և մեդալները երկար սպասեցնել չեն տա։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարը, որը նաև ֆեդերացիայի նախագահն է, լուրջ ծրագրեր է առաջիկա տարիների համար նախատեսել։ Առաջնային խնդիրն է մարզաբազայի կառուցում, ունենալ Հայաստանի Հանրապետության բոլոր տարածաշրջաններում, ես ճիշտ է հեքիաթը դա, բայց հուսով ենք և աշխատում ենք նաև այդ ուղղությամբ, գոնե 1-2 մարզաբազա, այսինքն լողավազան ջրացատկի աշտարակացատկով ունենալ մոտակա 2-3 տարվա մեջ գոնե։ Նաև մեկ կարևոր խնդիրներից է բաց լողավազան ունենալ, որտեղ հիմնականում Եվրոպայի առաջնությունները և ինչու՞ չէ աշխարհի առաջնությունը անց են կացվում բաց լողավազաններում։ Այսօր էլ մեր պատանիներն ու երիտասարդները տքնաջան աշխատում են և արդյունքներ էլ կան։ Մարզումները սկսում են ակրոբատիկ ցատկերից։ Գլխավոր մարզիչն ընդգծում է, որ ջրացատկը միայն մեկ մարզաձև չէ, այլ 3-1-ում՝ մարմնամարզություն, լող և նոր միայն ջրացատկ, իսկ այլ զարգացվածության ուղություններն անհամրելի են։ Թե մարզիկները, թե ֆեդերացիայի նախագահը, լիահույս են, որ մոտ են մեդալները։ Եվրոպայում մենք արդեն երևի անուն ունենք, որ մեզ մի քիչ վախով են նայում, դա շատ գովելի փաստ է, նշանավոր մեր մարզիչների, գլխավոր մարզչի, հուսանք, որ լավ կլինի։ Արդեն եկել է ժամանակը, որ ավելի շատ սկսենք պարապել, որ հասկանանք ինչ սխալներ ենք թույլ տվել մեզ ու փորձենք ավելի բարձր տեղ բաննենք, գրավենք։ Լև Սարգսյան օգոստոսին Նանկինում կայանալիք պատանեկան օլիմպիական խաղերին է պատրաստվում, իսկ աշնանը մեր մարզիկները կմասնակցեն նաև աշխարհի առաջնությանը։ Ընդհանրապես ջրացատկում կա 1, 2, 3, 5, 7, 6 և 10 մետր բարձրությամբ աշտարակներ և 1 և 3 մետր բարձրությամբ ոսնակներ։ Օլիմպիական ծրագրում 3 մետր ոսնակն ու 10 մետր աշտարակն է։ Մարզաձևով կարելի է զբաղվել վաղ տարիքից։ Ընդունված էր, որ 7-8 տարեկանից, ես հիմա արդեն 5 տարեկանից եմ վերցնում երեխաներ, որոնց հետ դեռ չենք սկսում բարձ ինչ-որ բաներ անել, սկսնակ, ցածր տեղերից ուղղակի խաղալու միջոցով, որ սեր առաջանա նրանց մեջ, բարձրության հաղթահարում և այլն, կախված է երեխայի ֆիզիկական տվյալների շատը։ Ֆանտաստիկ գեղեցկությամբ և ադրենալինով լի մարզաձև, որը նվիրյալների համար
առանձնահատուկ է հյուրովի։ Ջրացածքը առաջի հերթին առողջ ապրելակերպի միջոց է։ Դա մարզաձև է, գեղեցիկ մարզաձև է։ Աղջիկների համար ջրացածքը շատ արտասովոր սպորտ է։ Բոլորը չէ, որ նախընտրում են զբաղվել ջրացածքով, հազվագյուտ մարդիկ են, որ կփորձեն մասնակցել, որովհետև այն շատ փորձությունների միջով է քեզ ստիպում անցնել, որտեղ ահավոր վտանգավոր սպորտ է ինքն իրենից ներկայացնում։ Դու պետք է ունենաս, պետք է լինես սառնասիրտ, պետք է չունենաս վախի զգացում, որ կարողանաս հաղթարել այդ ամենը։ Դա այդ կյանքը, այլ ուրիշ ձև չկա։ Այնա փոքր տարիքից գալիս էինք ամեն օր ժողովազան, ամեն օր պարապում ենք, արդեն բոլոր մարդկանց հետ դարել ենք իրոք հարազատներ, որ ամեն ինչը գիտենք մեր մասին, ամեն ինչը գիտենք մեր սպորտի մասին։ Ու չգիտեմ, ճիշտ ասած, ինձ թվում է, որ արդեն առանց ջրացածքի չենք կարող մենք ապրենք։ Դու սկսում ես պարապել ինքը հանդիսանում ես քո մի մասնիկը, եթե ինչը տալիս է շատ ընկերներ, դու կարողանում ես զարգանալ, քո ամեն մկանները առանձին-առանձին զարգանում են, եթե ընդհանրապես շատ հետաքրքիր սպորտ է ու շատ դժվար։ Հարություն Մինասյան, Վահագն Հովանեսյան, Լրաբեր։